Շնորհակալություն։ Ասում է 2018-ից առաջ քննարկման որակը այնքան լավն էր, հիմա 18-ից հետո ասում է շատ վատն է քննարկման որակը ազգային ժողովում, ընդդիմադիրներն են ասում։ Ում ելույթներին են կարոտել, ես էլ չգիտեմ, երևի Շմայիսի բովանդակային ելույթներին են կարոտ մնացել, կամ էլ չգիտեմ։ Հարգելի գործընկերներ, առհասարակ ազգային ժողովում քաղաքական խոսույթի եւ թեժությունը, բովանդակությունը հիմնականում ընդդիմությունն է ապահովում։ Եվ այսօր հիշում եմ 2018-ից առաջ ազգային ժողովում ինչ էր տեղի ունենում, եթե 2018-ից առաջ ազգային ժողովում ընդդիմությունը լիներ ձեր նման ընդդիմություն լիներ ազգային ժողովում, խայտառակություններ ուղղակի տեղի ունենալու։ Այսինքն ասենց պասերով, իրար հետ աշխատելով, զրո բովանդակային քննարկում, ընդդիմություններ են ժամանակ գեներացնում հիմնական քննարկման թեման։ Հիմա էլ այդ նույն մարդիկ, որոնք այն ժամանակ ընդդիմությունն են, հիմա կառավարող թիմում են, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում են, ու էլի իրանք են ուրեմն բովանդակությունն ազգային ժողովում ապահովում։ Դուք, հարգելի գործընկերներ, ընդդիմադիրներ, դուք որևէ բովանդակային խոսույթ չեք ունենում ազգային ժողովում։ Դատարկ ուրեմն մերկապարանոց հայտարարություններ եք անում, ստեր եւ կեղծիքներ եք տարածում։ Ինչպես կարող է լուրջ լինի ազգային ժողովի քննարկումները, ընդդիմության մասնավորապես մասին է խոսքը, երբ որ ընդդիմության ներկայացուցիչը կարող է գաստեղ ասել, պարոն Օհանյան, օրինակ, դուք ընդդիմության խմբակցության ղեկավարն եք, ձեր խմբակցության падգամավորներից մեկը գալիս է ասում, օրինակ, ոսկեպարի եկեղեցին տվել են Ադրբեջանին կամ հեսա տալու են Ադրբեջանին։ Եվ վերջ, դրան չի հաջորդում մի հատ ներողություն գոնե, որ ես սխալվել եմ, ոչ մի բան, եւ մնացած այլ ստերը, մյուսը գալիս է ասում է Ծիծեռնակաբերդի ուրեմն հուշահամալիրը քանդում են։ Պարզվում է նման բան չկա, բնականաբար չէր էլ կարող նման բան լինել, ոչ մի ներողություն չի հաջորդում սրան, ընդհանրապես ոչ մի։ Եվ հետեւաբար էլ ինչպես պետք է ուրեմն քաղաքացիները չժղայնանան, չներվայնանան, չհոգնեն իրապես այս քննարկումներից, որոնք բնականաբար պետք է լինեն բովանդակային եւ ուղղված լինեն մեր քաղաքացիների շահերին եւ ոչ թե գիտեք դուք գաք այս ամբիոնը օգտագործեք, որ ձեր ուրեմն արած չարածները թաքցնեք, փորձեք խեղաթյուրել եւ այլն եւ այդպես շարունակ։ Դուք կյանքի հետ առնչություն չունեցող թեզերից եք այստեղ խոսում։ Ընդհանրապես դուք գալիս եք այստեղ տեքստեր եք ասում, որ իրական հողի վրա գոյություն չունեն, մարդիկ ընդհանրապես տեղյակ չեն դուք ինչի մասին եք խոսում։ Ասում է քաղաքական հետ էլի երեք էլ խոսեցինք սրա մասին, էլի եկել են ասում են ինչ որ քաղաքական հետապնդումներից են խոսում։ Ժորժ ջան, մենք եւ մեր ժողովուրդը ինչ մեղք ունի, որ ձեր բոլոր տեխնացուները հանցագործ են դուրս գալի վերջում։ Հանցագործ են դուրս գալիս, դատական վճիրներով են հանցագործ դուրս գալիս, ոչ թե քաղաքական գնահատական եմ ես հիմա հնչեցնում։ Դատական վճիրով ձեր տեխնացուները հանցագործ են։ Հանցագործ։ Դուք վարչապետի տեխնացու եք առաջադրել, ով պարզվավ հանցագործ է։ Հեղափոխության օրերին զենքեր ինչ որ ցույց տալի մարդկանց, սպառնում էր երիտասարդներին, ծեծում էին, բրաբուսներով գալիս քշում էին երիտասարդների վրա, ու այո, պետք է այդ մարդիկ գնան փտեն բանտերում։ Դուք էլ շատ լավ հասկանում եք ինչա տեղի ունենում, էլի։ Ասում եմ, այն ժամանակ քաղաքականությունը օգտագործում էիք, որ գողանայիք եւ լափեիք, հիմա էլ քաղաքականությունը փորձում եք օգտագործել, որ ձեր լափածն ու գողացածը պահեք եւ դրա համար պատասխանատվություն չկրեք։ Գաք մտնեք քաղաքական հովարի տակ եւ ասեք, տեսեք, մեզ քաղաքական հետապնդման են ենթարկում։ Ինչ քաղաքական հետապնդում, ոնց կարելի է քաղաքական հետապնդման ենթարկել Վարդանիկին օրինակ։ Ամենամեծ ցանկության դեպքում դա հնարավոր չի անել օրինակ էլի։ Կամ Դավիթ Համբարձումյանին Մասիսի քաղաքապետով 6 տարի 3 ամիս դատապարտվեց ձեր սիրելի վարչապետի տեխնացուն։ Ասում է հանրահավաքներից մեր մարդկանց են բերման ենթարկում, այդ հանրահավաքները օրենքի դաշտում կազմակերպեք, որ մարդկանց բերման չենթարկեն, փող եք բաժանում գլխականակով մարդկանց եք հաշվում, մի կողմից եկեղեցականներին եք ստիպում գան մասնակցեն ձեր հավաքներին Ռոբերտ Քոչարյանին ծափ տան քահանաների շորերով, խաչը վզներին բերում կանգնացնում եք հրապարակներում, ասում եք ծափ տվեք Քոչարյանին։ 37 թիվն է ասում, մի падգամավոր, ով դրանից 2 օր առաջ հանրային հեռուստաընկերության եթերում հարցազրույցի էր։ Ասենք, սրանից ավելի աբսուրդ բան հնարավոր չի էլի մտածել եւ ասել։ Սիրելի հայրենակիցներ, բոլորս հիշում ենք
որ 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից առաջ հնարավոր չէր հանրային հեռուստաընկերության եթերում 1 րոպե անգամ եթերաժամանակ ունենալ։ Ու հələ մի հատ էլ այդ եթերաժամանակ անգամ եթե ունենար էլ որևէ մեկը, այդ եթերաժամանակի ընթացքում ինչ ուզեր խոսեր, ինչ ասեր, երկրի ղեկավարությանն էլ, տո ժողովրդին էլ անվանարկեր։ Ու եկել եք մեզ ասում եք, որ 37 թիվն է, ես դրա համար եմ ասում, ձեր խոսույթը իրականության հետ ընդհանրապես կապ չունի, դրա համար էլ դուք մաշվե վերացե եւ ավարտվելու եք գնաք։ Մի քանի ամիս բան է մնացել ըստ էության։ Եվ ես ձեր անցյալին ընդհանրապես չեմ ուզում անդրադառնամ, որ գալիս եք ասում եք մենք 88-ին ասում եք մեզ, որ մենք 88-ին անկախություն չեք գոռացել։ Ինձ չի հետաքրքրում դուք 88-ին ինչ եք արել։ Ինձ հետաքրքրում է, որ դուք հիմա անկախություն չեք գոռում։ Դուք հիմա եք, այսօր եք դուք պայքարում Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխանության եւ ժողովրդի ազատության դեմ։ Այսօր եք դուք դրա դեմ պայքարում, ինձ ընդհանրապես հետաքրքիր չի դուք 1888-ին, 1890-ին, 1891-ին, 2-ին, 3-ին ինչ եք արել կամ 1988-ին ինչ եք արել։ Ինձ դա էլ հետաքրքիր չի, ինձ հիմա հետաքրքիր է, հենց հիմա ժողովրդին հետաքրքիր է, հիմա դուք Հայաստանի Հանրապետության անկախությանը կողմ եք թե դեմ եք։ Եվ պարզվում է, որ դուք դեմ եք Հայաստանի Հանրապետության անկախությանը, որովհետև ձեր քաղաքական ղեկավար Ռոբերտ Քոչարյանը ասում է, որ Հայաստանը կարող է դառնալ միութենական պետության մաս։ Ձեր քաղաքապետի թեկնածու քաղաքապետ Վարդանիկը ասում է, կամ միութենական պետությանը կողմ ես, կամ թրքահապատակ շանորդի ես։ Այս ձեր ընկերներն են էսա ասում, ձեր ընկերները, եւ դուք եք սրա քաղաքական պատասխանատուն։ Եվ Գյումրիի մասին, երբ որ խոսում եք, ասում եք շոուներ եք արել, հավաքարարներին եք բռնում, էս եք անում, չեք մտածում այդ մարդկանց մասին, հələ մի րոպե, էլի, հələ ստոպ հələ։ Այս դուք ձեր ենթակայության տակ գտնվող մարդկանց ստիպում եք, որ գնան կանգնեն հանցագործ Վարդանիկին պաշտպանեն, ամենավերջին հայհոյանքներով ու նզովքներով մարդկանց լցնում եք փողոցները, դրդում եք, որ գնան օրենք խախտեն, այդ մարդիկ օրենքի առաջ հիմա պետքա պատասխան տակ, եկել եք ստեղ ասում եք, չեք խղճում այդ մարդկանց, դուք չեք խղճում այդ մարդկանց, որ դարձնում եք ձեր քաղաքական խարդավանքների գործիք, դեմ եք տալիս այդ մարդկանց, հենց այտենց դեմ եք տալիս այդ մարդիկ հայտնվում են տարբեր տեղերում, կալանավայրերում, օրենքի առաջ պատասխանատվություն պետքա կրեն, դուք գալիս տեղ հանգիստ ձեր համար նստում եք, ձեր ջուրն եք խմում, բան Արցախի դրոշներն եք դնում, գալիս եք ստեղ ինչ-որ պաթոսային ելույթներ եք ունենում, խիեք այդ մարդկանց ստիպել, որ գնան օրենք խախտեն, խիեք մարդկանց ստիպում, որ փող բաժանեն, մարդկանց գնան նստեն, հետո էլ գաք այստեղ ասեք, բա չեք խղճում այդ մարդկանց, որ գնա, չէ, չենք խղճում, որովհետև օրենք են խախտել եւ պետքա պատասխան տան օրենքի առաջ։ Ասում է մի տարի առաջ չէիք ասի, որ չէիք ասում կտրիչ, հա չէինք ասում մի տարի առաջ կտրիչ, որովհետև մի տարի առաջ հələ չգիտենք, որ կտրիչը սրբապիղծ է, որ ընտանիք ունի, զավակ ունի։ Բա իմացանք, բա պետքա ասենք, բա պետքա չասենք, այդ դուք հələ մի հատ եկեք ասեք, ընդհանրապես դուք ո՞նց եք վերաբերվում այդ փաստերին։ Ո՞նց եք վերաբերվում այն փաստին, որ ձեր սիրելի կտրիչ Ներսիսյանը զավակ ունի։ Այդ հարցին կգաք դուք որպես քաղաքական միավոր, ընդդիմություն որպես, գաք պատասխանեք եւ մենակ այս հարցին չի, ո՞նց եք վերաբերվում, որ ձեր քաղաքական առաջնորդը ասում է, որ Հայաստանը պետքա դառնա միութենական պետություն։ Դուք այդ հարցին էլ չպատասխանեցիք, հիմա վերջը միութենական պետության կողմնակից եք, թե թրքահապատակ շանորդի։ Այդ հարցին էլ որևէ մեկը չի պատասխանել։ Ով պետքա պատասխանի ձեր փոխարեն այս հարցերին։ Ձեր ընկերներն են այս թեզերը եւ ձեր ղեկավարներն են այս թեզերը առաջ բերում։ Եվ ամենագլխավոր հարցը եկեք ստեղից պատասխանեք։ Պատասխանեք այստեղից դուք, կարողա դուք նորմալ եք նայում, որ ամենայն հայոց կաթողիկոսը կարող է երեխա ունենալ, եկեք ասեք, այո, մենք նորմալ ենք նայում, որ ամենայն հայոց կաթողիկոսը պետք կարող է երեխա ունենալ, եկեք ասեք։ Թե չէ եկել եք ասում եք եկեղեցին եք դարձրել, չգիտեմ, հարձակվել եք եկեղեցու վրա, ես ասում եմ դուք քաղաքականությունն եք դարձրել ձեր համար վահան, տեսակ որ դա ձեզ չի փրկելու, որևէ մեկը չի կարող ականջալուր լինել ձեր մտածածին, մերկապարանոց հայտարարություններին քաղբանտարկյալներ լինելու մասին մարդկանց վերաբերյալ, որոնք պոտենցիալ հանցագործ են եւ արդեն դատական վճիռով են հանցագործ, ում եք ուզում խաբեք ընդհանրապես։ Հիմա էլ եկեղեցին եք ասում եմ սարքել ձեր համար պաշտպանության միջոց։ Պղծում եք եկեղեցին, ուրեմն սրբապիղծ հոգևորականների հետ կոալիցիա կազմած։ Եվ եկեք այդ հարցերին պատասխանենք։
Պատասխանեք հարցին, դուք նորմալ եք նայում, որ կաթողիկոսը զավակ ունի, եւ պատասխանեք նաեւ այն հարցին՝ միութենական պետության կողմնակից եք, թե թրքահապատակ շանորդիներ։